Շնորհակալություն, հարգելի փոխոցնեք, հարգելի գործընկերներ, պարոն Վարդևանյան, դուք ֆուտբոլի հետ ո՞նց եք սիրում եք։ Ֆուտբոլի հետ ո՞նց եք սիրում եք։ Շատ լավ։ Հիմա ձեր ասածը գիտեք ինչ էր նման, որ ասում եք ԲՀԿ-ին պակասել է 135 ձայն, որը ԲՀԿ-ն ստացել է։ Ձեր ասածը հետևյալն է. Կիլիան Մբապեն այո օֆսայդում է, միանշանակ օֆսայդում է, բայց Կիլիան Մբապեի գոլը պետք է հաշվել։ Որտեվ երբ որ դուք ասում եք, որ այդ ընտրատեղամասի արդյունքները այո պետքա չեղարկվեին, դուք ասում եք, որ հարձակվողը օֆսայդում է։ Բայց հետո էլ ասում եք, մի ընդհատեք, խնդրում եմ։ Բայց հետո էլ ասում եք, որ գոլը պետքա հաշվել, քանի որ ասում եք, որ ԲՀԿ-ն այսքան ձայն ստացել է։ Օրինակ ես ի սկզբանե ասում էի, որ օֆսայդ չկա։ Ու հետեւաբար եթե ես ասեի, որ պետքա գոլը հաշվել, լրիվ տրամաբանական կլիներ, պարոն Վարդան, բայց դուք երբ որ ասում եք, որ օֆսայդ է, հետո ասում եք, որ գոլը պետքա հաշվել, այ դա կներեք արդեն այդպես չի աշխատում։ Զինծառայողների ազատ քվեարկության մասով։ Հարգելի գործընկերներ, ստացվել է այնպես, որ Արման Թաթոյանի հետ բանը վեհանձն անձնավորության քաղաքական միավորի ներկայացուցիչը ընտրակաշառքի գործերից մեկի արդեն իսկ հրապարակված ձայնագրություններից մեկով զրուցում է զինծառայողի հետ։ Ասում է, ձեզ չաստում ասել են, որ ԿՊ պետք է ընտրեք, ասում է, չէ, բան չեն ասել։ Ասում է, դե մենք քեզ այսքան փող կտանք, ելով կա տղերքից բեր, բան, ման, այս կոմենկոմ կգաս կընտրես Թաթոյան Արման։ Վեհանձն, հիշում եք, չեն ինչ էր ասում։ ԿՊ-ն վարչական ռեսուրս լացակումած մի sense դեմքի արտահայտությամբ ասում էր, որ ԿՊ-ն վարչական ռեսուրս է կիրառում, իր համար փող էին բաժանում զինվորներին։ Հասկանում եք, կա բան էլի, բարոյական անկած լինելու բան, տենց գրադացիա որպես այդպիսին։ Ընտրակաշառքը տանել մտցնելը զորամաս, զինվորների կամքը փողով գնելու փորձը, դա անբարոյականություն չի, դա անբարոյականության գերադրական աստիճան է, որտեվ մարդը, ով որ պաշտպանում է մեր հայրենիքի սահմանները, այդ մարդուն ասելը խիղճդ վաճառի։ Այդ մարդն ասել է ծախի խիղճդ, ծախի քո կամքը։ Ու հետո ակնկալել այդ մարդուց, որ այդ մարդը պետք է հայրենիք պաշտպանի։ Դա կատարյալ անբարոյականություն է, հարգելի գործընկերներ։ Ու հիմա այստեղ կանգնել ասել զինվորների քվեարկությունը ասած, զինվորների քվեարկությունը, այո, ցավոք սրտի նմանատիպ միջադեպերով գուցեև որոշ դեպքերում չի եղել ազատ։ Առնվազն այդ ձայնագրությունը փաստում է, որ մեր մասով, բանակի ղեկավարության մասով եղել է բացարձակապես ազատ։ Ու նույնիսկ բանից պարզվում է այդ նաև այդ ձայնագրություններով, որ չափից դուրս ազատ, որ որոշակի մարդիկ կարողացել են ընտրակաշառքի տեսքով խլվել անզորամասերում, ինչը կատարելապես անթույլատրելի է։ Ու ես կարծում եմ մենք ընտրակաշառքի մասին քրեական հոդվածներում որոշակի փոփոխություններ պետք է կատարենք, գիտեք, որ մենք ծանրացրեցինք այդ հոդվածները, նաև ես եւ ազգային ժողովի նախագահ, մեր մյուս գործընկերները համահեղինակել են այդ հոդվածը։ Ես կարծում եմ այնտեղ պետք է լրացումներ, արդեն կետեր ավելացնել, մասնավորապես զինծառայողներին այդ թեմայի մեջ ներգրավելու մասով, որտեղ իմ կարծիքով սա չի կարող բան մնա։ Նաև ուժեղ Հայաստանի ներկայացուցիչների ենթադրյալ ընտրակաշառք բաժանելու դեպքերում էլ էլի լսվում էր այնտեղ ձայնագրություններում ներկայացված քննչական կոմիտեի, այնտեղ էլ կար։ Մեզ մարդիկ են պետք, որ կկարողանան մասնավորապես, եթե չեմ սխալվում, դուցի չաստի մասին էր, դուցի չաստումով կա, որ զինվորների մեջ կկարողանա 1000 ներողություն արտահայտության համար, եթե չեմ սխալվում, այդ գաղտնալցման մեջ ասում է դվիժենյան, եթե չեմ սխալվում, գուցե սխալվում եմ։ 1000 ներողություն, հարգելի գործընկերներ։ Հիմա գալ էստեղից խոսալ զինծառայողների քվեարկության մասին, չգիտեմ նորից եմ ասում, որքանով է ձեր շահերից բխում, հարգելի գործընկերներ։ Իմ կարծիքով չի բխում, բայց սա նորից իմ կարծիքն է։ Ասում եք շահագրգռվածություն ով ուներ, պարոն Վարդևանյան, ու հարց տանում եք իրավական դաշտ, ասում եք դե իրավաբանության մեջ ընդունված է, ով ունի շահագրգռվածություն։ Ով ունի շահագրգռվածություն։ Հիմա Մեսրոպ Մանուկյանը պատգամավոր չէր լինի, եթե ԲՀԿ-ն լիներ, ազգային ժողով։ Մեսրոպ Մանուկյանը ըստ ձեզ, ըստ չոր իրավաբանական տենց տեսության որպես այդպեսին ունի շահագրգռվածություն, թե չունի։ Այսինքն մոտիվ որպես այդպեսին պոտենցիալ ունի, թե չունի, իմ կարծիքով ունի։ Ուժեղ Հայաստան խմբակցությունը, որը ի դեպ ամենաակտիվն էր պնդում, որ այդ տեղամասերի արդյունքները պետքա չեղարկվեն։ Որ նախ մի վարքյան, խնդրում եմ, պարոն Վարդևանյան, ես ձեզ մեկ բառ չեմ ընդհատել, 1000 ներողություն։ Ձեր խմբակցության պատգամավորության տեխնացուները ամենաակտիվն էին պնդում, որ պետքա չեղարկվի։ Ձեր
Պարոն Ղազարյան, միջև վերաքվյարկելը նախ պնդում էին, որ պետքա չեղարկվի։ Հիմա հարց։ Ունեին շահագրգռվածություն, քանի որ ձեր խմբակցությունը 1 մանդատ է ավել ստացել Տիկին Կարապետյան։ 1 մանդատ էլ ձեր խմբակցությունն է ավել ստացել։ Ու դա կարելի է համարել շահագրգռվածություն, թե չէ։ Չէ, կներեք, պարոն Կարապետյան, դուք ինչ կարող եք անել միջև մանդատները ստանձնելը։ Ու դուք այդ մանդատները վերցրել եք։ Պարոն Մեսրոպ Մանուկյանը այդ մանդատը վերցրել է, դուք այդ մանդատը վերցրել եք։ Հարգելի գործընկերներ, չվերցնեիք։ Որովհետև եթե ձեր ասած լոգիկայով նայենք, թե ով է շահագրգռված եւ արդյոք ով ունի որոշակի մոտիվ այդ մանդատը, այդ ամեն ինչից շահ ով ունի առհասարակ, դուք, հարգելի գործընկերներ, ու նորից եմ ասում, հատկապես հաշվի առնելով այն փաստը, որ դուք ամենաակտիվն եք պնդում, որ այդ ընտրատեղամասերի արդյունքները պետքա չեղարկվեն, եւ ես, լինելով քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչության փոխնախագահ, լինելով քաղաքացիական պայմանագիր կուսակցության շտաբի պետ շատ հարգարժան Մարդու Արայիկ Հարությունյանի տեղակալ, տենց մեր ցուցակում էլի որոշակի տեղ զբաղեցնող մարդ պնդում էի, որ պետքա չչեղարկվեն, ու իդեպ դա անում էի գիշերը, ընտրության գիշերը, եւ դեռ այդ ամեն ինչը པարզ չէր, ԲՀԿ-ն կա, քանի ձենապակաս, ոնց է պակաս եւ այլն, դա այդ գիշերվանից անում էի ես։ Իմ տեսակետը չի փոխվել։ Ձեր տեսակետն է, որ փոխվել է։ Այսինքն ձեր մոտեցումները փոխվում են ձեր շահերով, իմը չի փոխվել, հարգելի գործընկերներ։ Դեն մեկ ստեղ էլ է, կայունությունը կարևոր բան է քաղաքականության մեջ։ Ինչևէ, այստեղ մեր մյուս գործընկերները խոսում են Պաշտպանության հանձնաժողովից ու Պաշտպանության հանձնաժողովի գործառույթներից, ես նախ պարոն Գաբրիելյանին բարի ընթացք եմ մաղթում, վստահ եմ, որ ինքը կհաջողի այդ հանձնաժողովում, որովհետև մենք նաև միասին ենք աշխատել, ես գիտեմ նաև պարոն Գաբրիելյանի նվիրումը առհասարակ ոլորտին ու նաև այստեղ առաջին օրերին եղավ պնդում, թե հիմնականում շատ մեծ նախագծերը բերում է կառավարությունը, այո, այդպես է, բայց գնում են նաև բացառություններ եւ մասնավորապես զենքի մասին օրենքի հսկայական փաթեթը պարոն Գաբրիելյանն է բերել ու դա շատ մեր մեծ փաթեթներից մեկն էր, որը բերվել է падգամավորների կողմից։ Բայց ընկերներ, գիտեք հարցը որն է։ Հասկանում եք, երբ որ մի բաներ, չէ, ընտրությունների գիշերը մի արտահայտություն եկավ Մեյդան, որը Մեյդան բառի համար կներեք, եկավ հրապարակ, որը ամբողջ քարոզարշավի ժամանակ չկար։ Միասնական ընդդիմությունը, օրինակ, այսինչ տեղամասում հաղթում է ԿՊ-ին։ Այդ արտահայտությունը ամբողջ քարոզարշավի ժամանակ չկար։ Ամբողջ քարոզարշավի ընթացքում դուք փորձում եք ցույց տալ, որ իրանց հետ կապ չունեք, նու որովհետև հասկանում ենք Ռոբերտ Քոչարյան, տոքսիկություն եւ այլն քաղաքական տոքսիկություն, էլի անձնականի մասին չի խոսքը։ Ակնհայտ է, որ հա, բոլորը փորձում են դիստանցավորվել Ռոբերտ Քոչարյանից, բացի մեր ցուցակի նախկին 96-րդ համար Տիկին Աննա Գրիգորյանից, ինչի համար ցավում ենք, այնուամենայնիվ դե դուք չեք փորձում դիստանցավորվել Ռոբերտ Քոչարյանից, նրա խմբակցության ղեկավարն եք Տիկին Գրիգորյան, այդ նկատի ունեմ, ուրիշ բան հանկարծ չմտածեք, որ բան է։ Քաղաքական առումով բոլորը փորձում են դիստանցավորվել, հա, զարմացած բան արեցիք, ինձ թվում է զարմացած ժեստ եք անում, հա, կներեք, օքեյ, շատ լավ։ Ինչևէ, հիմա այս ընտրության գիշերը եկավ այդ արտահայտությունը, միասնական ընդդիմություն, հիմա հարգելի միասնական ընդդիմություն, չի կարելի, ինչ, հա դե ամեն դեպքում, միասնական ընդդիմություն, հարգելի միասնական ընդդիմություն, չի կարելի գալ այստեղ ու քննադատել սուերի գնումը ու միևնույն ժամանակ ասել, որ այ մյուս երկրները գնում են օդուժ, բա ժողովուրդ ջան, բա ինչ էիք ակնկալում, չի կարելի գալ այստեղ ասել այդ ոնց է, որ մի զենքը Հնդկաստանից եք գնում, մի զենքը ստեղից եք գնում, մի զենքը ընդեղից եք գնում։ Մեր հարգելի գործընկեր Տիկին Հովսեփյանի հետ օրինակ բանավեճի ժամանակ երկար ժամանակ փորձեցի բացատրել, որ 155 մմ-անոց արկերի հետ կապված մենք այդքան էլ խնդրեմ չունենք առհասարակ, միջևը հայտնի էքսպոն եղավ Համալիրում ու դուք տեսաք, որ մենք Հայաստանում արտադրում ենք 155 մմ տրամաչափը Տիկին Հովսեփյան։ Բանավեճի ժամանակ ես դա դեռ չէի կարող արտասանել, բայց հուսով եմ գնացել եք այդ էքսպոին ինքներդ տեսել որ մենք արտադրում ենք 155 մմ հարգելի գործընկերներ։ Ու հետևաբար են բոլոր մտավախությունները, որ ՆԱՏՕ-ի ստանդարտով սնարյադները որտեղից ենք ճարելու, սաղ աշխարհում սովա, սաղ աշխարհում սովա, այդ սաղ աշխարհում սովը ի դեպ կարող է պարզվի, որ լավ է։ Այն առումով, որ մենք դա արտադրում ենք ու աշխարհում դրա կարիքը շատ կա։ Ոստեղից գուշակեք, ինչ երկու քայլանոց կոմբինացիա պետք է հետևի, հարգելի գործընկերներ, էլի վերադառնալով ֆուտբոլին։ Ինչևէ, մեկ էլ բանը ստեղ Քիվեստի մասին է խոսք գնաց։ Ես կարծում եմ առհասարակ Հայաստան Դաշինքի կողմից Քիվեստ անունը բարձրաձայնելը
լավագույն բանը չի, որ կարելի է անել, որտեղ ամեն անգամ մեզ հիշեցնել այն մասին, որ ձեր դաշինքի առաջնորդը պատրաստվում է մեղրին փոխանակել, լավ բանի չի տանելու։ Շնորհակալություն։